գյուղացու վիճակ ինչ է։ Սահմանապահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Անուշացիան կենտրոնում է, տեր չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, չի կարում ապրել։ Բարով ես եկել, սիրում արգում եմ, Աստված քեզ պահապանը լինի։ Ես է ծառուկան, ինչ հարցով պետք է լի, ես է կողլեմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Դերասան Մովսես Երեմյանի կյանքն ու գործունեությունը շարունակում է հետաքրքիր լինել հանրության համար։ Ամիսներ առաջ Մովսես Երեմյանն ու Անի Երանյանը նոր նախագիծ ներկայացրին, ինչն էլ հետևորդներին բավականաչափ ուրախություն էր պատճառել, սակայն այդ նախագծից անմիջապես հետո Մովսեսը պասիվություն է ցուցաբերում անգամ սոցիալական հարթակներում, որևէ հրապարակմամբ հանդես չգալով։ Այս պասիվությունն անհանգստացրել է երկրպագուներին, նրանք փորձել են ճշտել, թե որտեղ է այժմ Մովսեսը եւ ինչով է զբաղված։ Թերևս դա է պատճառը, որ դերասանի կինը Աննան նոր լուսանկար է հրապարակել, որտեղ երևում է, որ զույգը երջանիկ ու ներդաշնակ տեսք ունի։ Առաջարկում ենք դիտել այդ լուսանկարը։ Հավելենք նաև, որ երկար ժամանակ Մովսես Երեմյանն ու նրա կինը դերասանուհի հաղորդավարուհի Աննա Սիմոնյանը համարվում էին ամենաներդաշնակ ու գեղեցիկ զույգերից մեկը։ Նրանց համատեղ նախագծերը բարձր դիտողականություն ունեին, իսկ սոցիալական ցանցերում արված հրապարակումները անմիջապես տարածվում էին ու բազմաթիվ հավանումների արժանանում։ Եվ ինչպես արդեն հասցրեցինք տեղեկացնել, չնայած նրան, որ թե Մովսեսը եւ թե Աննան Հայաստանում բավականին ակտիվ գործունեություն էին ծավալում, այնուամենայնիվ նրանք որոշեցին տեղափոխվել ու բնակություն հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եւ նրանց աշխատանքային ակտիվությունը նկատելիորեն պասիվացավ։ Դեռ ամիսներ առաջ Star News-ը առաջինը հանդես եկավ բացառիկ նորությամբ, հայտնելով, որ Մովսեսը եւ Աննան դադարել են հետևել միմյանց սոցիալական ցանցերում։ Աննան հեռացրել էր Մովսեսի հետ համատեղ բոլոր լուսանկարները, Մովսեսն էլ իր հերթին ջնջել էր լուսանկարներն ու փակ ռեժիմով դարձրել Instagram-յան էջը։ Բավական երկար ժամանակ այս ամենը թույլ էր տալիս մտածել, որ զույգը բաժանվել է, բայց ահա, Մովսեսն ու Աննան սկսել են միմյանց հետևել Instagram-յան հարթակում, հավանել մեկը մյուսի հրապարակումները, հիմա էլ համատեղ նկարահանվում են նույն հեռուստասերիալում որպես զույգ։ Այս ամենից կարելի է հետևել, որ կամ զույգը բաժանումից հետո որպես ընկերներ է մնացել, կամ էլ նրանց հարաբերությունները շարունակվում են։ Հավելենք նաև, որ խոսակցությունները Մովսես Երեմյանի անձնական կյանքի հետ կապված սկսվել էին դեռ տարիներ առաջ։ Հիշեցնենք, որ 2013 թվականին Մովսես Երեմյանն ու դերասանուհի Անի Երանյանը հանդիպում էին եւ նրանց հարաբերությունները գնում էին դեպի օրինական դաշտ։ Սակայն մի օր ամեն բան ավարտվեց։ Զույգը հայտնեց բաժանման մասին։ Ասեկոսեները ասում էին, որ Մովսես Երեմյանը բաժանվել է Անի Երանյանից նոր ընկերուհու պատճառով։ Դեռ 2013 թվականին Մովսեսը մասնակցել էր Bravo AM-ի հարցազրույցին ու պատասխանել շատ հարցերի, այդ թվում նաև անձնական կյանքի հետ կապված։ Ես ու Անին բաժանվել ենք, չեմ մանրամասնի, թե ով ում է թողել, էական էլ չէ։ Ուղղակի որոշեցինք բաժանվել ու արդեն հարմարվել ենք այդ որոշման հետ, շփում չկա։ Չեմ ընդունում բաժանվելուց հետո մնանք ընկերներ երևույթը։ Մենք ընկերներ չենք եղել, այլ ընկեր եւ ընկերուհի, իսկ քաղաքակիրթ ձևով բաժանվելուց հետո ամեն մեկս ընտրել է իր ճանապարհը։ Ես ու Անին չարացած չենք միմյանց հանդեպ։ Այդ հարցազրույցի ժամանակ Մովսեսը նաև նշեց, որ ընկերուհի ունի Աննան եւ նաև հավելեց, որ Աննան կապ չունի Անի Երանյանից բաժանվելու հետ։ Մովսես Երեմյանը խոսեց նաև ձեռքբերումների մասին։ Համարձակ եմ եւ ընդհանուր առմամբ չեմ փոշմանում իմ արած քայլերի համար։ Ձեռքբերում եմ համարում այն ընկերներիս եւ հարազատներիս, որոնք միշտ իմ կողքին են, ինչպես նաև մասնագիտական հաջողություններս, բարի եւ մոդելային ասպարեզներում։ Իսկ նյութականն ինձ այդքան էլ չի հետաքրքրում։ Երբեք չեմ ձգտում թանկարժեք մեքենաներ եւ շքեղ բնակարաններ ունենալ։ Շքեղությունը կյանքիս նպատակ չեմ դարձրել։ Տարիներ առաջ անկեղծացել էր Մովսես Երեմյանը։ Մեկ այլ հարցազրույցի ժամանակ էլ արդեն Մովսես Երեմյանը պատմել էր իր եւ Աննայի սիրո պատմությունը։ Կնոջս հետ պատահական եմ հանդիպել, առիթներից մեկի ժամանակ, եւ առաջին հայացքից հավանել եմ։ Կոնկրետ առաջարկություն չի եղել, շփվել ենք եւ այդ ժամանակահատվածում հասկացել, որ միասին համատեղելի ենք եւ պլաններ ենք կազմել մեր ապագայի վերաբերյալ։
2.5 տարի շփվեցինք, հետո հասկացանք, որ միասին կարող ենք ընտանիք կազմել եւ այսօր միասին ենք։ Պատասխանելով այն հարցին, թե որն են գերադասում նշել Սուրբ Սարգիսը, թե Սուրբ Վալենտինը, Մովսեսը պատասխանեց, որ երկուսն էլ նշում են, որ նմանատիպ առիթներն են ստեղծում հաճելի պահեր։ Անկեղծացել էր Մովսեսը։ Դե իսկ Star News-ը այսքանն էր առանձնացրել Մովսես Երեմյանի կյանքի պատմությունից։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ տեսանյութ, որոնք հրապարակել է Մովսեսն իր Instagram-յան էջում նկարահանման հրապարակից։ Բեն Աբետիսյան, ոնց ես։ Մանթո ես խաղալու։ Մոսա ջան, դու ոնց ես։ Ես լավ եմ, հələ որ մարդը չեմ։ Դու մանթո ես։ Արստը մեշք չես։ Դիլ դու ոնց ես։ Մանթո եք սաղը։ Մանթ։ Սաղ մանթո են ժողովուրդ։ Շահատյան։ Շահատյան։ Նկարահանները սկսել եք արդեն։ Չէ, շատ վատ օր է այսօր նորտեղ է, որտեղ դերասան։ Կնիկս կարողա լավ չի։ Լիլան թրջվել է։ Մոստվել ես թրջվել։ Տենց է։ Տենց հեշտ չի աղջկան ուզել է մոսո։ Բարձա։ Իմ աղջկան շատ դժվար է ուզել, պետք է ջրենք, հետո ժարամյով տան գլխին, հետո գցենք ավտոյի տակ, հետո պատրաստ է փորձությունները հասնես։ Երկորից գնում Սել մահնա, մահ դու ոնց ես, հետո, դու հերվից մահ է լեզնայդ։ Եկել եմ հետերներից։ Աստված չանի։ Մի հատ երկի։ Երկես։ Հա։ Դե երկ։ Տանձախնդոր դեղսս Իմանուս Հայաստանի արևահան բարն են սիրում, պետի սարի վախպանվար, դասագունած լարն են սիրում, անանման ծավիկների ու վարդերի բույրը բարնան, ունարյան աղջիկների, հելասկուր բարն են սիրում։ Նախագիծ ունենք, որ չենք համբերում, թե երբ ենք ձեզ ներկայացնելու ու հլուկուշակի ովքեր են գլխավոր տերերում։ Կինոյի տղեն, կինոյի աղջիկը և իհարկե դատավորը։ Դատավորը չի կինոյի տղեն ինք։ Դատավորն ապրածկենը, կինոյի տղան, մյուս տղեն։ Կինոյի աղջիկը մյուս, պապան կինոյի իմ։ Ես կասեի պապան։ Պապան, կոտոք է կոնում։